Ոչ թե ընդեմի, մեր ինքնության պայքարն է։ Կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին, հասարակական միավորներին, անհատներին, ովքեր այն պահանջները, որը մենք ներկայացրել ենք, համարում են իրենցը միանալ, համախմբվել։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր այս շարժման պահանջներին է միացել ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միությունը։ Ուզում եմ ծափահարենք իրենց։ Տեսեք, ազգային անվտանգության ծառայությունը լուրջ առաքելություն ունի մեր երկրում։ Ցավոք, այս պատուհանները, որ եկան մեր վրա, դա նաև այդ ծառայությունների որոշ պաշտոնատար անձանց բաց թողումների պատճառն էին։ Բայց ես ուրախ եմ, որ այսօր պահեստազորի սպաները միացել են այդ պահանջներին, ինչը նշանակում է, որ նաև այդ պաշտոնատար անձինք են, նախկինում պաշտոնատար անձինք են այսօր գիտակցում դրա կարևորությունը։ Ուզում եմ հիշեցնել, թե որն էր մեր պահանջները։ Առաջին, պահանջում ենք կանխել սահմանագծման և սահմանազատման հակահայկական ծրագիրը, այդ թվում հրապարակել ստորագրման ներկայացված փաստաթղթերը։ Երկրորդ, պահանջում ենք թույլ չտալ միջանցք տրամադրել թշնամուն։ Երրորդ, պահանջում ենք Հայաստանի իշխանություններից լիարժեք զինել առաջնագիծը և պաշտպանել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Սրանք են մեր պահանջները։ Սիրելի հարենակիցներ, դուք էլ եք տեսնում ձեր աչքի առջև, որ այս հարթակում կանգնած մարդիկ ցույցերի մասնագետներ չեն։ Մեզ համարել է սա նորություն։ Մենք էլ ձեզ նման մեկն ենք, ովքեր մտահոգ փորձում են ինչ-որ բան փոխել, խանգարել այս հակահայկական ծրագրին։ Ես երբեք չէի մտածի, որ կարող եմ գնալ փողոց փակել, մետրոյի գնացք կանգնեցնել, երբեք չէի մտածում, երբ որ իմ 4 երեխաներից 0-րդ որդիս 2 օր առաջ ասեց, դու փողոց ես փակել, ճիշտ ասած մի քիչ էլ ամաչեցի, բայց նաև այդ պահին իրեն նայելով հասկացա, որ հենց իր ապագայի համար եմ դա արել։ Հարգելներս, մենք պետք է բոլորով միանանք և ցույց տանք մեր վճռականությունը։ Ես ուզում եմ ձեզ մի փաստաթղթի մասին ներկայացնել, դա 1948 թվականի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրն է։ Այս հռչակագրի նախաբանում շատ հետաքրքիր մի պայման կա, ուզում եմ մեջ բերել։ Հռչակագիրը ընդունվել է, մեջ բերում եմ, նկատի առնելով, որ անհրաժեշտ է, որպիսի մարդու իրավունքները պաշտպանվեն օրենքի ուժով, նպատակ ունենալով ապահովել, որպիսի մարդը հարկադրված չլինի դիմելու բռնության և ճնշման դեմ ուղված ապստամբության որպես վերջին միջոցի։ Այսինքն, մարդու իրավունքների պաշտպանությունը կարևոր բան է պետության համար։ Այս հրճակագիրն ընդունողներ հասկացել են, որ եթե դու զանգվածաբար խախտում ես մարդկանց իրավունքները, դու իրենց տալիս ես իրավունք, որպիսի իրենք հակադրվեն քեզ։ Այսօր ցավոք մենք ստիպված ենք այստեղ կանգնել, այս շտաբ հավաքում և ինչ-որ միջոցառումներով փորձել մեր հայրենակիցներին այստեղ բերել։ Տեսեք, կան նաև թեզեր, որոնք մարդիկ այդ թեզերը պնդելով փորձում են չմիանալ։ Իհարկե այստեղ նաև մեծ դեր է խաղում իշխանության քարոզիչների կողմից գծված այդ մոլորեսնող թեզերը։ Մեկը, ասում են, քանի որ միայն փաստաթուղթ եք պահանջում հրապարակել, չենք միանում։ Սիրելիներս, փաստաթուղթ հրապարակելու պահանջը մեր պահանջներից մեկն է։ Մենք ուզում ենք ասել, որ հրապարակեք, ինչ փաստաթուղթ եք ստորագրելու։ Ժխտելու են, ասելու են, չկա փաստաթուղթ, չի կարող չլինել փաստաթուղթ, թեկուզ հանձնաժողով ստեղծելու, այդ քարտեզներն էլ են փաստաթուղթ, հրապարակեք, ինչ եք ուզում անել։
ի վերջո դա չեք կարող ծածուկ պահել։ Երկրորդը, ասում են, չեք պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հարգելիներս, լավ, հիմա եթե այստեղից պահանջեցինք, ուղղակի կոչերով ասեցինք պահանջում ենք։ Մենք սրանով կարողանալու ենք բերել այն մարդկանց այստեղ, ովքեր որ այսօր դեռևս վստահություն ունեն Նիկոլ Փաշինյանի իշխանության նկատմամբ։ Մենք ուզում ենք իրենց էլ ցույց տալ, որ տեսեք այս պահանջները, ինչը որ մենք ներկայացրել ենք, սա հայկը հայկական ծրագրի դեմ է։ Եթե ձեր սիրելի վարչապետը իրոք հայրենասեր է, ինքը պետք է այս պահանջները կատարի։ Եվ վաղ թե ուշ, եւ մենք երեկվա այդ բացատրություններից էլ հասկացանք, որ այս պահանջները չեն պահպանվելու։ Տեսեք, մի քանի խոսքով ուղակի անդրադառնամ։ Երեկ նշում է Նիկոլ Փաշինյան, ասում է միջանց գրված չէ։ Այսինքն միջանց գրված չէ, նշանակում է միջանց չի լինելու։ Լինելու է միջանց չհամարվող այլ բան։ Տեսեք, նոյեմբերի 9-ի 2020 թվականի այդ փաստաթղթի մեջ էլ Զանգելանը գրված չէր, Որոտանը գրված չէր։ Ո՞ր են հիմա այդ տարածքները։ Պարզ է, չէ՞, որ մենք անվստահություն ունենք իր նկատմամբ, անվստահություն ունենք իր խոսքի նկատմամբ։ Ասում է ճանապարհի բացման դեմ խոսողին չեմ հասկանում, փորձելով ասել, որ միջանցք չենք տալու, չի լինելու այդպես բան, այսպես խրող ձայնով էլ ասում է։ Մենք այդ խրող ձայնի հետևանքը տեսել ենք։ Մենք ասում ենք, այդ ճանապարհի դեմ խոսողը մենք ենք։ Ինչ ճանապարհի մասին եք խոսելու, այն էլ Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան, երբ չեք լուծել տարական անվտանգության հարցը, մեր քաղաքացու անվտանգության հարցը։ Առանց այդ անվտանգության հարցը լուծելու, ինչպես կարելի է խոսել ինչ-որ ճանապարհների կամ օգուտի մասին։ Մի այսպիսի նախադասություն էլ ուշադրությունս հրավիրեց, ասում է Հայաստանը մխրճվել է թուրքական աշխարհի մեջ։ Բոլորս հասկանում ենք, որ մխրճվելը դա եղածի մեջ նոր գործընթաց է։ Ստացվում է, որ թուրքական աշխարհը կար, Հայաստանը լեսպեսի հայտնվեց ու մխրճվեց այդ աշխարհի մեջ։ Տեսեք, սա արդեն լուրջ դիագնոզ է այս խոսքերը եւ միտքը արտաբերողի նկատմամբ։ Ցավալի է, որ մենք լսում ենք իրենից սա։ Մենք երբեք չենք լսել թուրքական կամ ադրբեջանական որևէ ղեկավարից, որ իրենց տարածքը հայկական համարենք։ Իրենից լսել ենք դա։ Եվ ամփոփելով խոսքս, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ դուք եկել եք։ Ես հասկանում եմ, սա դժվար բան է։ Ամեն օր գալ, ձեր մեջ մտածում եք, ասում եք, լավ, գալիս ենք, ելույթներ, ճառեր, գնում ենք տուն։ Տեսեք, մենք եթե հիմա համբերություն չցուցաբերենք, դուք էլ եք տեսնում, մեր քանակը, եթե նույնիսկ ավելանում է, ապա այն զգալի չափով չի ավելանում, որ այս կողքի շենքում նստող մարդիկ լսեն մեր ձայնը, որովհետև եթե մենք չփորձենք այստեղ ավելանալ եւ մարդկանց չարթնացնենք, մենք բոլորս հիմա արթնացման մունետիկներ ենք։ Մենք սուրհանդակներ ենք, որոնք մարդկանց փորձում ենք զարթնացնենք։ Զարթնեն գան միանան այստեղ։ Այսօր մետրոյի մեջ մի քին ասում էր՝ «Շտապում եմ աշխատանքի»։ Մենք խնդրում հորդորում ենք, ասում ենք՝ «Մի քանի րոպե, դու չես համբերում այս հարցի հետ կապված, բայց մեր երկիրը հիմա մենք կորցնում ենք, ի՞նչ անենք»։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր կանանց եւ աղջիկներին։ Ես այստեղ տեսնում եմ շատ կանանց եւ աղջիկներ, եկեք ծափ տակ նրանց։ Հայ կինը միշտ եղել է մեր հաջողության գրավականը։ Յուրաքանչյուր տղամարդու, հաջողած տղամարդու մեջ կետևում կա հզոր կին։ Դրա համար մեր կանայք ու կանանց ու աղջիկներին եմ խնդրում, ձեր տղամարդկանց հորդորեք գան այստեղ, դուք իրոք կարող եք շատ բան անել։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ մենք հիմա երթուղիով կշարժվենք, եւ վաղը ժամը 18:30-ին նորից կլինենք այստեղ։ Մենք փորձելու ենք ամեն օր որոշակի գործողություններ իրականացնել, իրազեկման աշխատանքներ տանել,
որպեսի ավելի շատ մարդ հրավիրենք այստեղ։ Ձեզ նույնպես խնդրում եմ այդպես անել։ Միաժամանակ խնդրում եմ հիշել, որ սա խաղաղ բողոքի ակցիա է եւ պրովոկացիաներին չտրվել։ Շատ ենք խնդրում, որովհետեւ մենք պետք է ցույց տանք, որ մենք քաղաքակիրթ ենք։ Հիմա երթի հետ կապված խնդրում ենք մեր ետևից մեքենան կգնա, մենք մեքենայի ետևից կգնանք, կպտտվենք, կգանք այստեղ։ Շնորհակալություն։